Ուտամ ձեզ ընդունելի պարոն Վարշավի։ Եվ ես ազնական հարց ունեմ, ուղղակի դիմում եմ ձեզ որպես դպրոցի փոխտնօրեն, ցանկանում եմ ջերմությամբ նայել փոքր մանտաշին։ Գիտեք ինչի համար, խնդրում եմ լսեք ինձ։ Ուրեմն նման գյուղ քիչ կա տարածաշրջանում։ Ես պարզենում եմ իմ գյուղով։ Ես բնիկ փոքր մանտաշից եմ ու շատ եմ սիրում եւ այս ժողովրդին, եւ իմ բոլոր հույրերին, ովքեր գալիս են այստեղ։ Ես ձեզ ասեմ, պարոն վարչապետ, ուրեմն այստեղ հարգավոր է պարգևատրել փոքր մանտաշին։ Ասեմ ինչու։ Թույլ տվեք անկեղծ ասեմ ձեզ։ Ունենք 14 սպա առաջնագծում։ Մեկ 37 բժիշկներ, որոնք հանրապետության տարբեր բուժ հաստատություններում աշխատում են։ Եվ երբ գնում են որևէ մեկը միջազգային մրցումների, պարգևատրում է ստանում։ Ես կուզենայի, որ դպրոցին պարգևատրեիք, ինչպես կարող եք։ Այսինքն մեր հարցը դեպի ձեզ, հղում ենք միայն ու միայն ջերուցում ունենալու տարբերակով, խնդրած կլնենք, պարոն վարչապետ, որտեղ այստեղ մենք չենք ուզում վախեցած զինվոր ունենալ եւ կին, որը կարող է երեխա չունենալ։ Ուղղակի խնդրում ենք, դիմում ենք ձեզ, որպես բարձր լեռնային գոտու ժողովուրդ, որպես աշխատասեր ու գեղեցիկ ժողովուրդ, այն որ ստեղծելու է երկիր պահող ժողովուրդ, մինչև անգամ ասեմ ձեզ, Արցախյան շարժման 250 մասնակից ենք ունեցել, այստեղ ձեր առջև կանգնած նստած են ու բոլորի հայացքը ուղղված է ձեզ։ Ես խնդրում եմ, ուղղակի դիմում այդ խնդրանքով, նայեք մեր դպրոցին, եթե տարբերակ կա, նաև մի կենտրոն, որտեղ ժողովուրդը կարող է հանգստանալ, այդքան բան։ Իմ գալու կարիքն է չէ, որտեղ դուք ամեն տարի տենակ ուզեք խնդիրը։
kaynaklanmıştım ama burada Z kandilleri, Z tırağının meşgaleri biraz önce Z tırağı samanlattı. Burada Galisa, Kahramanmaraş, Mahmutiye, Osmanlı. Ve sonuçta